Բարի բոլորին, այսօր iOS 11-ից ենք խոսելու, թե ես ինչու եմ դժգոհ նրա աբոյներից եւ ինչու 6S-երից սկսած այդ 3D Touch-ը չի գործում նոր աբոյների վրա, ճիշտ ասած ես դրա պատճառը չեմ հասկացել, Apple-ը դրան երևի չի անդրադարձել ու չի մանրամասնել եղելությունը եւ չի հասկացել, թե ինչու է այդպես ստացվել եւ պետք է այնպես անել, որ հիմա օ, բայց այստեղ նա տեսեք, այստեղ live աբոյներ մնացել են, բայց ինչն է վատ, 3 հատ այսինքն են իր առաջվանները, որ տուփի վրա էլ կայֆոնի ջնջվել են, իսկ սնիմկիները այնքան որ ավելացել են, ինչ որ է սև էկրան, ասենք ինչ, իմաստը որն է սա, եթե դուք էլ եք ինձպես մտածում եւ համամիտ եք ինձ հետ, մեկնաբանություններում գրեք եւ լայք դրեք այս վիդեոին, այս ծաղիկները ձեր գեղեցիկ են, այս 3 մոլորակներն էլ այո, ու վերջինը կանալ չէ, այս 2-ը այո, այստեղ ավելացել եմ այն ծովափային 2-ը նույնն են, դինամիկն է մնացած, նույնն է մնացած, բայց լայվերը վատ է, որ քչացրել են, թող նույնը մնային, հաստատ իրանցից բան չլի գնա, ոչ մի բան չէր պահանջվի, այսքանն էր իմ վիդեոն, կհանդիպենք շատ շուտով.